Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը պաշտոնական այցով մեկնել է Պակիստան։ Այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում գրել է նախարարության մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլաևան։ Գիտության, կրթության և մշակույթի հարցերով իսլամական կազմակերպության պատվիրակությունը այցելել է Ադրբիջանի Ֆիզուլիի շրջան։ Խումբը ղեկավարել է ԻՍԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Սալիմ բին Ալ-Մալիքը։ Գերմանական զանգվածային լրատվամիջոցները լայնորեն լուսաբանել են հունվարի 11-ին Մոսկվայում Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Իլհամ Ալիևի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև կայացած երկկողմ հանդիպումը։ Ադրբիջանի պաշտպանության նախարարությունը հերթական տեսանյութ է հրապարակել հայկական օկուպացիայից ազատագրված տարածքներից։ Այս անգամ հրապարակվել են Քելբաջար շրջանի Աշաղի Շուրթան գյուղի տեսակադրերը։ Սոքարի արժե թղթերի սեփականատերերին տոկոսային վճարումները կազմել են 20 միլիոն դոլար։ Պարտատոմսերի պահանջարկը գերազանցել է 200 միլիոն դոլարը։ Հաշվի առնելով ներդրողների բազմաթիվ դիմումները, Պետնաֆտընկերությունը Սոքարը պլանավորում է 2021 թվականին նոր դոլարային պարտատոմսեր թողարկել ներքին շուկայի համար։ Հրապարակվել է Ադրբեջանի բնակչության թվականակը։ Ինչպես հայտնել են պետական վիճակագրական կոմիտեից, դեկտեմբերի 1-ի դրությամբ Ադրբեջանի բնակչությունը կազմել է 10.223.400 մարդ, ինչը 0.6%-ով շատ է նախորդ տարվա համապատասխան ցուցանիշից։